առնակում է իր աշխատանքը այսօր ընկալել ենք մարդու իրավունքների եվրոպական դատարանում ադրբեջանում գտնվող հայր ռազմագերիների շահերի ներկայացուցիչ իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանին եւ ցիրով ողջունենք բարձր։ Շնորհակալություն հրաབ་ին ընդունելու համար մի մեջբերուման ու սկսենք դ հիմն որ այց ոչը փաստագրել է հայ ռազմագերիների նկատմամբ իրականացված լայնածավալ պատերազմական անցագործությունները եւ իր զեկույցում նշել որ ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի խախտումներն իրականացվել են ռազմագերիների եւ քաղաքացիական պատանդների գերեվարության ողջ ընթացքում սուղացվելով ծան ու նվաստացուցիչ վերաբերմունքով եւ խոշտանգումներով այս մասին զեկույցի վերաբերալ իր գրառման մեջ ԱԳՆ խոսնակն է Աննա Նագդալյանն է նշել նախ դուք ինչ օրինջություն ունենք այս զեկույցի որքանով է քփվում եւ սա ինչ է նշանակում հա սա իրավական կամ քաղաքական թե կուս եթե կա դա բավարարիչ նախ նշեմ որ անմիջական առընչություն ունենք սա երրորդ զեկույցն է պատերազմի հետևանքների տեսասանկյունից մարդու իրավունքների ոլորտում human rights watch-ը համագերպությունը 3 հ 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 և հրաապարակումներից առաջ նաև հանդիպումները ունեցելու մեզ հետ, որպես ռազմագերիների շահերի ներկայացուցիչ, մենք իրավիճակի նկարագրությունը տվել ենք եւ նաեւ որպես առաջին աղբյուրի տեղեկատվության կրողներ ապահովել ենք կապը հայրենադարձված ռազմագերիների հետ, որպիսի հանդիպումների եւ հարցազրույցների միջոցով ապարձեն իրենց հետա կրկրող հարցերը եւ սա տեղավորվում է միջազգային կազմակերպությունների մեթոդաբանության մեջ, քանի դեռ անմիջական զոհի հետ չեն առնչվել եւ իրենց ճախաձեւ հարցումներով չեն գնահատել ասֆալտի արժանահավատությունը, նման տեղեկություններ չեն օգտագործվում։ Եվ հայտասերանկյունից ունենք մասնակցություն, որի մասին որոշումներ կանավ ձեռքույցում, ինչ վերաբերվում է հետվանքներին, աստեղ կահված է թե ինչպիսի աշխատանք կկատարվի հայաստանի իշխանությունների կողմից պատերազմական հանցագործությունները ընդհանրում են ունիվերսալ իրավազորություն, անկախ դրանց կատարման վայրից, ցանկացած պետություն կարող է հետաքննել եւ հետապնդում նախաձեռնել նշված արարքների մեջ մեհavor ադրբեջանցիների նկատմամբ ընդ որում պատերազմական հանցագործությունների դեպքում գործում է նաեւ հրամանատարական կազմի պատասխանատվության սկզբունքը ինչը նշանակում է որ ոչ միայն անմիջական կատարողներն են պատասխանատու, այլ նրանք ովքեր հրաման են տվել կամ չեն կանխել նման հանցագործությունների կատարումը։ Օստի այստեղ ընդհանրապես բարձր քաղաքական իշխանության հներկայացուցիչների քրական պատասխանատվության հարցեր են դրվում։ Ա, Արդյոք ճիշտ կերպով աշխատանքը տարվի այլ երկրների հետ, որտիսի հետապնդումներ նախաձեռն են, կամ արդյոք մեր իրավապահ համակարգը լուրջ ուսումնասիրություններ քննություն կիրականացնի, որտիսի հետագայում համագործակցի այլ երկրների հետ արտահանձնման հնդիրներով, որտիսի երաշխավորվի պատասխանատվությունը մեղավորների համար, սա բաց դաշտ է արդյունքներ հստակ հնարավոր է ապահովել եթե ճիշտ քայլեր ձեռնարկեն հայաստանի իշխանությունների կողմից հայաստանի իշխանությունների որպես պետական օղակներ ովքե կա այդպիսի օղակ չկա ինչ է անում ինչ չի անում կանրադառնանք տեսեք որը առաջ ադրբեջանը հայտարարեց պաշտոնական ադրբեջան հա որ հայ ռազմագերի ադրբեջանում չկա ասացեք խնդրեմ կա՞ տեղեկատվություն ի վերջո Հայ ռազմագերի Ադրբեջանում կա թե ոչ եւ երկրորդ ինչը նշանակում այս հայտարարությունը Այս հայտարարությունը բացառապես քաղաքական հայտարարություն է իր հիմքում ունի իրավական եւ փաստական հիմքեր եւ դրա հասցեատերը քաղաքական կառույցներն են կամ հայաստանի քաղաքական իշխանության կողմերն են ըմ իսկապես մենք ունենք բազմաթիվ հայ ռազմագերիներ ընդ որում նրանց թվանակը ոչ թե 10-ն է, 20-ն է, այլ մենք խոսում ենք հարյուրյակների մասին այո կարող ենք նախ շուրջ 73-ը արդեն իսկ պաշտոնապես հաստատված դեպքեր են, երբ ադրբեջանի իշխանությունները մարթ ու իրաղունքների եվրոպական դատարանում ընդունել են որ նշված անձինք պահվում են ադրբեջանում 73-ից zat մենք ունենք շուրջ 120 դեպքեր երբ անձանց երևարումը ապածուծվում է հիմնավորվում է ա, ա, այլ ապածուցներով ընդ որում դրանց մեջ կան տեսանյութեր, ականատեսների ցուցմունքներ, լուսանկարներ, այլ կերպասած անհերքելի ապացույցներ։ Շուրջ 120-ի mass-ով Dervs Ադրբեջանը պաշտոնապես չի ընդունում։ Բացի 123-ից։ Բացի 73-ից եւս 120 հա 123 ասեցիք։ Չէ, շուրջ 120։ 120, շատ բարի։ Ոչ թե հավելյալ 120, այլ 73-ից զատ, որոնք ապացուցված են։ Եվ է 120, շուրջ 120։ Շուրջ 120։ Եվ նշեմ, որ այս 120-ի մեջ մենք ունենք դեպքեր, որոնք ապացուցիչներով են հարկել, նույնիսկ եթե Ադրբեջանի իշխանությունները մասնակց չեն ընդունում, նշված անցանց կերևառումը մենք դա կարողանում ենք հիմնավորել անհերքելի ուղակի ապածույցների հիմն վրա օրինակ ունենք ականատես, որը հստակ նշում է թե որ օրվանից կսած, որ խոցում է պահվում, նշված անձը կամ ունենք տեսանյութ, որի իսկությունը հաստատված է և նաև փորձագիտական յեզրակացությունները հիմնավորում են տեսանյութի անձի եւ նույնականացվող այլանդի տվյալների համընկնումը։ եւ Եվ, ադրբեջանի այս հայտարարությունը ուղղակի շխտողական դրսևորում է, և, նշել ենք, որ հartsը քաղաքականացվել է ռազմագերիների խնդիրը կապված է քաղաքական բանակցությունների օրակարգի որոշ հարցերի հետ Ա, եւ այս միջոցով ադրբեջանը ճնշումն է մեծացնում հայաստանի իշխանությունների նկատմամբ չեմ բացառում նաեւ փող համաձայնեցված գործելակերպ մեզ հայտնի է որ արնվազան երեք արկախված խնդիր կա, որոնք էապես վնասում են հայաստանի անվտանգությանը եւ քաղաքացիների կենսական շահերին, մասնավորապես հայաստանի հարավեդությած զինվազորերի դուրսբերումը Արցախից, ինչը երկարաժամկետ հեռանեկարում լուրջ անվտանգության սպառնալիքներ է առաջացնելու Արցախի բնակչության համար երկրորդ որոշակի տարածքների զիջում Ադրբեջանի այཐվում այնքան խորքային ինչպիսին է Տիգրանաշենը եւ իհարկե կարմիր շուկայի ճանապարհի նկատմամբ հսկողություն վերցնելը և այս խնդիրները լուծելու ճանապարհին մեծապես օգտագործում են նաև ռազմագերիների խնդիրը։ Այս պայմանները հիջեցվել է Ադրբեջանի կողմից։ դրան, դրան Ձեզ որտեղի՞ն ի՞նչ գիտեք, օրինակ։ Մի քանի հայալականներից կըսեմ ես գասեմ որտեղից ձեզ։ Մի քանի աղբյուրից գիտենք, նախ նախապատրաստված փաստաթղթերից ենք տեղեկություններ կողրում եւ քայլ, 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 բացի այդ նաև բանակցությունների շոշանակներում գիտենք, որ նման հարցեր քննարկվել են եւ ավելին՝ տարած բնույթ ցավաչապերում, խոսակցություններում նաեւ այս հանգամանքները մատնանշվել է։ Շատ բարի։ Այսինքն մոտ 200 հայ ռազմագերի վերջին պատերազմի պատերազմից հետո այս պայն գտնվում ադրբեջանում։ Այո։ Դeki Սահակյան, լավ, այս հարցն եմ տամ։ Կա տեղեկություն ինչ պայմաններում թե ոչ իրենք գտնվում ենք, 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 ենք հայրենադարձված ռազմագերիների փոխանցած տեղեկությունների հիմնվրա կարողանում ենք վերականգնել նաև շարունակաբար պահվող անձնස් պահման պայմանները եւ սparնալիքները բայց ուղակի տեղեկատվություն ունենք որոշ տեղեկատվություն ստանում ենք մարդու իրավունքների եվրոպական դատանի միջոցով դատանը բազմիցս պահանջում է տեղեկություններ պահանջվալի եւ նաեւ առողջական վիճակի մասին ադրբեջանի հարկեջ պատշաճորեն չի համագործակցում դատարանի հետ, բայց որոշակի կծկտուր տեղեկատվություն դรามադրում է եւ այդ տեղեկատվությունը եւս օգտագործում են համադրում են այլ տվյալների հետ։ Երբ Պաշտոնաթաժանձան զսեսիմ քալի պատգամավորներից իշխանության ներկայացուիչներին հարց է սուղում մի քիչ վրթոված, որ եթե խոսքի վերջում երտղերքի կյանքի մասին է, հա, այն էլ գիտենք Ադրբեջանի այս ցինիկ կերպով գողտեսանյութերով մեծ, ասենց ասենք, նվեր մատուցել չակերտավոր։ Շատ են նեղվում, որ ձեզ ինչիա թվում որ չկա զբաղվող օղակ պետական։ Ասացեք, խնդրեմ, պետականի՞ն ինչ կառույց է զբաղվում տղաների հարցով եւ ինչ արդյունքների է հասել այդ կառույցը։ Համագործակցում եք արդյոք այդ կառույցի հետ, թե ոչ, համացեք։ Լավ, ի սկզբանե այս խնդիրներով զբաղվող կառույցները չեն աշխատում եւ որեւէ արցունավետություն իրենց աշխատանքում չեն ցուսաբերել օրինակ համապատասխան դերատեսչական միջ դերատեսչական հանձնաժողով կա հը այդ հանձնաժողովը այո պաշտպանության նախարարությունն է ողորցող եւ բայց դա կնաբար կարծք ճանաչենք Ես բնականաբար առաջնային հասցեատեր պետք է լինեն նաև բանակցողները ամենաբարձր քաղաքական մակարդակում բայց փոխարենը որոշ այլ կառույցներ կարծում եմ նկատելի աշխատանք են կատարել ինձ համար շատ տեսանելի է մարթու իրավունքների պաշտպանի աշխատանքը թերևս միջազգային կառույցները քննիրին իրազեկվում են բացառապես պաշտպանի կողմից mm -hmm զգույցների եւ տեղեկատվության հիմա վրա եւ իրավական ոլորտում աշխատանք է կատարել եվրոպական դատարանում լիազոր ներկայացի գրասենյակը, քանի որ ներբացված է միջպետական գանգադ հայաստանն ընդեմ ադրբեջանի եւ այդ գանգադի ճերժանակներում բարձրացանված են եւ ռազմագերիների իրավունքների խախտումները հստակ քայլեր, որոնք կարող են որոշակի դրական արդյունք ապահովել, բացառապես իրականացվել են այս երկու կառույցների կողմից։ Մոտ 1 գուցե մի փոքր, 1 ամիս-ամիսուկես առաջ լսել եք, թե ինչ էր ասում Հովանեսի գիցյանը գերիների մասով։ ասել էր, որ Պուտինն ուզի Միզանգով Ալիևին ասի ու թե դեկը վերադարնա Հայաստան։ Այդ ինչ ուզում։ Մենք тут ни причём։ Կող եք լավ չմեկնաբանել։ Ահա նախ չեմ quisում այն մտածումը, որ շատ ուզելու պարագայում հարաբերությունների բնույթը կամ այլ տեսակի շահերը գործոն չեն եւ առհասարակ աշխարհակաղակական յենթատեքստը հասկանալով պետք է նկատենք, որ ադրբեջանն էլ հակակշիռներ ունի եւ ադրբեջան, է, ադրբեջանը ռուսական հարաբերություններում կարողանում է այնպես դիրքավորվել, որ պրոադրբեջանական լծումներ տրվեն հենց ռուսաստանի կողմից, գտել է այն թիրախային հարցերը, որոնցով ձերք է берել բանակցային ուժ եւ կարողանում է ռուսաստանի հետ խաղալ դրա համար նշել, որ ներկա աշխարհակ քաղաքական պայմաններում այնքան ծsev եւ սպիտակե իրավիճակը, որ ցանկացած պետություն, մեկ այլ պետության զանգի միջոցով բոլոր խնդիրները կդուצי ու պարզապես իրատեսական չէ բազմագործոն process-ների հետ գործ ունենք, չմոռանանք, որ նույն ռուսաստանի հեղինակությունը կբարձրացնի այդ ֆայլը եւ չենք ցածարում որ այլ տերություններ, որոնք քեսական շահեր ունեն Հայաստանում կարող են խրախուսել Ադրբեջանի, որպիսի ճիրականացվի այդ մարդասիրական ֆայլը եւ լուսումը տեղափոխեն այլ հարցություններ, որտեղ կդիրքավորվեն այդ միջազգային առույսները։ Այստեղ մենք ղորց ունենք մեծ խաղացողների շահերի հետ եւ վիճակը ես այդքան པարզ չեմ դիտարկում։ Կարծում եմ Ռուսաստանի իշխանությունների կողմից կա հետաքրքրություն, չմոռանանք, որ բոլոր հայրենադարձված ռազմագերիների վերադարձը ի վեր չի օգտագործվել Ռուսաստանի դաշնության հոբան ու ներքո բայց կան որոշակի խնդիրներ, որոնց ողարագայում առանց այդ հարցերի լուծման անգամ ռուսաստանի համար է դժվար բոլոր գերիների հայրենադարձությունը։ Դուք Ձեր խոսքում նշեցիք, որ կա որոշակի նաև փոխ համաձայնություն, ուղղեք ինձ երբ հսկի խալում, հայկական եւ ադրբեջանական գումի է, ես ունեմ հիշեցնել, որ Փաշյանն ասում էր կա օպերատիվ կապ Ալիևի հետ։ Ինչո՞ւ կա այդ կապը, ի՞նչ կա այդ կապը, գերիների մասով ի՞նչ փոխ պայմանավորվածություն մասին եք խոսում գամ չու չի լուծվում, եթե կներեք, էս բարիս համար գցեք, կա այդ փող պայմանավորվածությունը, բայց Ալիևը գցում է մեր երկրի վարչապետին, ի՞նչ է դերը։ Անքան փող պայմանավորվածությունների դեպքում պայմանավորվածությունների խախտման հնարավորություն տեսնում եմ Ադրբեջանի կողմից, քանի որ հայկական կողմը ապահովագրող միջոցներ չի ձեռնարկում, ի՞նչը կատարում է Ադրբեջանը։ Օրինակ, եթե Հայաստան իշխանությունները ցանկանում էին, որ Ադրբեջանը չխափեն իրենց, ա առնվազն երկու դիվերսանտներից մեկին պետք է պահեն չհայրենա դարձնեին, ոչ թե բոլոր հայ ռազմական գերիների հայրենա դարձությունը։ Եթե Հայաստանը այդ հարցերի մասին չմտածել եւ շատ արագ կերպով տվել Ադրբեջանի ցանկալի անձին մեծ հաշվով թույլ պատույտը, թույլ բանակցողների Եայ. միջոցով է հանդես գալիս եւ Ադրբեջանի համար շատ հեշտ եւ իրատեսական է պայմանավորվածությունները խախտելը եւ անպատիժ մնալը խախախական դասանգյունից։ Ինչ իսկ երբոր խոսում եմ փող պայմանավորվածությունների մասին, իմդք հետեւյալն է, որ կա որոշակի մտածում, որ այդ փող զիջումներին Հայաստանը գնալու է հաստանի <_pt> իշխանությունները գնալու են բայց այդ փոխզիջումները կարող են որոշակի դժգոհությունների տեղիք տալ եւ այդ դժգոհությունները մեղմելու ու տեսանգյունից հարեցտականորեն ցգցկվում է հայ ռազմագերիների հայենադարցությունը առաջացնում է դժգոհությունների ալիք այս անձանց ընտանիքների շրջանակում եւ մեծացնում են բախճմունքը, որը որտե՞ք այս խնդիրը լուծվի։ Ջոշում են ձեվավորում, խնդրի լուսման տեսանկյունից եւ հայաստանի իշխանությունները հետագայում հեշտությամբ արդարացնելու են, որ փող զիճումները կատարվել են նաեւ հայրենադարձում երաշխավորելու տեսանկյունից ասենք եկեք քարի ինտեգրանացիաններ տանք, կрасնի բազարնալ տանք, էսեր տանք, ենել տանք, բայց փոխարեն 200-ը եկավ։ Այո, այո, այսինքն 200 անձի վերադարձը մարդկային կյանքերը ֆորմալ տեսանկյունից գալույեն սпасարկեն այն քաղաքական որոշումը, որը ի սկզբանե ընդունվել է դեռեպեւս նոյեմբերի 10-ին հատուկ է ձեռքովաշինը օգտագործվելու է փող զիչումները արթարացնելու համար եւ չեմ ցածառում որ դրանք նաեւ ժամանակակրական տեսանկյունից համընկնեն ընդ ությունների աշխարհ դդրությունների ժամանակահատվացի հետ եւ երբ որ մենք post factum կվերականգնենք զարգացումները ինչպիսի հայտարություններ եղան հարցը մտել է հակուղի դրանից հետո որոշակի զիջումներ կամ ներքաղաքական զարգացումներ հայաստանում եւ նոր դրան հաջորդող հaireնադարձություն ապա մենք այս շթայական կապի մեջ կտեսնենք այդ պայմանավորվածությունը բայց դե նոր տարվանն էլ էին նույն բանն ասում որ ամանուրյանը վեր կլինի ալիևը հոսակցություն կառավարի Ես չգիտեմ թե ինչու ինչ Ամանորյանը վեր պետք է հատուկ մատուցվեր Հայաստանին, այսինքն՝ ի սկզբանե ինձ համար այդ փաստարկը, այդ մտածումը ընկալելի չի եղել։ Մենք տեսնում ենք սերում, հետո вороշակի տեղաշարժ, սերում տեղաշարժ, եւ այդ, այդ սերումները մեծապես լինում են հայաստանի եւ ադրբեջանի ղեկավարության հայտարությունների մակարդակում այլ օբյեկտիվ նախադրյալներ, բացառությամբ նրանց խոսքի չենք նկատում։ Դրա համար օբյեկտիվորեն չենք տեսնում թե ինչը նպաստեց հարաբերությունների վատացմանը, բայց այդ վատացման արձանագրումը տեսնում ենք քաղաքական հայտարարություններում։ Հետա քիչի բան ասացի, կդրություններին ընդառաջ հնարավոր են լուծումներ հուսանք կգונה 200-ի մասով, բոլորի մասով։ Ի դեպ կներեք իլրումն, հա, այս հարցից ադրբեջանական ռազմագերիքը Հայաստան։ Մարտի իրավունքների եվրոպական դատարանը որոշակի տեղեկատվություններ տարածել, մենք այնտեղ տեսնում ենք, որ 4 ադրբեջանցի ռազմագերու կարքավիճակ հարց գտնվում է անհայտության մեջ մասնավորապես նրանք ըմբում են, որ 16 ռազմագերիներ ունեն, 12-ը հայերնա դարձել են 4-ի մասով հաստանի իշխանությունները, ըմբում են, որ չեն գտնվում Հայաստանում, բայց դատարանին ըստ պարբերաբար տեղեկատվություն են դรามադրում իրենց հայտի հանգամանքների վերաբերյալ, ընդհանադրվում է, որ այդ 4 անձի առնչությամբ դերևս վիճելի հարցեր կան։ Եվ առաջին հարցը հույսեր ունեք, որ բոլորը բոլորը կգանթում։ Չեմ կարծում։ ն, Չեմ կարծում, երաշխավորված կարող ենք ասել, որ հայտնադարձվելու են պաշտոնապես հաստատված 73 ռազմագերիների մի մասը կամ լավագույն սցենարում բոլորը, ինչ վերաբերվում է մյուս 120-ին, մենք այստեղ նախ պետք է հասնենք նրան, որ Ադրբեջանը պաշտոնապես հաստատի Ա, այդ հանգամանքը, որից հետո հաջորդի եւ կան գործեր, որոնցով Ադրբեջանը վստահորեն ցգցկումները ծկ թույլատրելու, որբիսի տևական ժամանակ այս խնդիրը ներկա լինի հայ-իրանական մեջ, ք, դրա համար անգամ նման պայմանավորվածությունների բայում չեմ կարծում, որ հենց 200 երևալված անձի հայրենադարձությունը տեղի ունենալու կարճ ժամանակահատվածում։ Պորցենք ամփոփել՝ Միեդով ինչի է կուզում հասնել, ինչ հաջողություններ արդեն ունենք եւ ինչ է կակնկալում ինչ ժամանակահատվածի մեջ։ Նախ առաջինը արթենից կհայտնի դարձած անձանց կյանքի եւ ֆիզիկական անձեռմխելիության ապահովումը ինչը ճապահաց արդիական է, քանի որ հայերի կյանքը վտանգված է Ադրբեջանում, արմենաֆոբիայի գօյության պայմաններում, ինչ ավելի է խորացել ապատերազմի ֆոնին, երկրորդ՝ երկարաժամկետ հեռանկարում հասնել Ադրբեջանի թույլ տված բոլոր խախտումների դատական հաստատմանը և դրա դիմաց Ադրբեջանի պատասխանատվությունը, որի մասերից մեկը լինելու է նաև դուժողների նյութական փոխատուցում դրամադրելը իրենց գրած նյութական նաև բարոյական վրացների համար, և այս փուլի խնդիրներից է նաև նախարարների կոմիտեի ներգրավելը և Եվրոպայի խորհրդի քաղաքական համակարքը օկտագործելը, որբիսի Ադրբեջանը հայերենադրցնի հայ ռազմագերիներին, այս առումով կա որոշակի դրական տեղաշարժ մոտ ոչ էլ հա մեկ շաբաթ առաջ եվրոպական դատարանը ծանոցում է ուղարկել նախարարների կոմիտեին, որտեղ արձանագրել է, որ Ադրբեջանի իշխանությունները բա առնայժի տեղեկատվությունը չեն դรามադրում դատարանին ռազմագերիների վերաբերյալ նրանց պահման վիճակի մասին եւ ཐակցնում են որոշակի տեղեկություններ ավելին հրաժարվում են ներկայացնել հairenadartsman պլանը հստակ ժամկետներով ըստի այս նպատակով, քանի որ Ադրբեջանը խախտում է Եվրոպայի Խորհրդի արժեվ ստանդարտներ իր պարտավորությունները, հարցը ուղարկել են ճարարների կոմիտե, որը քսի նախարների կոմիտեն քննարկի Ադրբեջանի խնդիրը եւ ըստ անդրաժշտության քաղաքական լծակներով նաեւ հասնի պարտավորությունների կատարմանը։ Քանի որ Հայաստանի իշխանությունները Դիվանագիտական կորպուսը առանձնապես արդյունավետ չեր համանման քաղաքական գործունեության դրավման հարցում, mm -hmm. եվրոպական դատարանի խողովակ օգտագործվեց, որըսի քաղաքական մարմինը եւս մասնակից դառնա այս հարցերի քննարկման իրավական մեխանիզմները ներկայումս զուգակցվում է նաև քաղաքական մեխանիզմներով։ Իդեպ թեմանից դուրս մի հարց, որը մեկա <N> էլ թեմա <Solar> է, որը პარաբերաբար էլպես ալեկոծվում է։ Արթարատյան նախարարը Տիկիսայան նշեց, որ որևէ իրավական դեպք չկա, Օնիգազբարյանը աշխատանքից ազատված է։ Փաշինյաններ գրեց, որ իրավունքի ուժով նոր ԳՇՊ է Արտակ Դավթյանը։ Դուք որպես պրոֆեսիոնալ իրավաբան, ինչ է կարծում ես հիմա ո՞վ է մեր ԳՇՊ կարծում եմ այստեղ մեծ տարամեկնաբանություն չկա որքան էլ ժառանգալի հնչի իրավաբանությունը ունի մաթեմատիկական քաղաքականություն։ Հնարավորինի արժե ինչպես քաղաքականություն։ Այո, դա քաղաքականություն չէ եւ իրավաբանության մեջ կարելի է հասնել հստակ արդյունքի և այս պայմաններում ունենք հստակ վիճակ։ Նախ, առիինը որ համանadrությունը տարբերակված մտեցում ունի, գլխավոր շտաբի պետի նշանակման եւ ազատման հարցերում, թե եւ բարձրագույն հրամանատարական կազմի նշանակումը եւ ազատումը իրականացվում է նախագահի հրամանա հրամանագրով սակայն առանձնահատուկ արկախավորում կա գշպ այդի մասով, որտեղ արկախավորում է միայն նշանակումը։ եւ նշված է, որ անձը որոշակի ժամկետով է նշանակվում եւ ազատման ընթացակարգեր, parzapas համանդրության մակարդակով նախատեսված չեն, ինչը նշանակում է, որ այս նորմը, lex specialistae, հատուկ նորմը եւ ընդհանուր կանոնը չի կարող կիրառվել։ Ինչու ԳՇՊՊԻ մասով համանadrությունը ազատման ենթաձակարգչի նախաթەسել հաշվի առել առանձնահատուկ դերը եւ որոշակի ժամկետով նշանակված լինելու հանգամանքը, որի ապարագայում պետք է ծածարել բացա, անձի հայեցողության հիմն վրա ԳՇՊՊի ազատվելու հնարավորությունը։ Դրաལ་նախատեսել է որոշակի ժամկետով նշանակելու ընթացակարգ, բայց այդ պաշտոնատար անձի հետ կտրել է կապը, որը պիսի ապահովի ապարտականությունների անկախ իրականացումը իշխան Հայաստանի հանրապետության։ Նաև բացառել է քաղաքական ուժերի հարաբերակցության փոփոխման դեպքում այս կենսական պաշտոնատար անձի վրա ներազդելու հնարավորությունը։ Այսինքն առաջին խնդիրը իսկ զբանը այն է, որ ազատման լիազորություն նախագահը ճամանադրությամբ ճուներ եւ ինքնին ազատելու այս ընթացակարգը հակասամանադրական է իրավունքի ուժով կարող է ընդունվել նշանակման ակտը, բայց ոչ երբեք ազատման ակտը։ Հիմա անցնենք անկամ եթե ընդունենք, որ այդ ազատելու իրավասությունը գոյություն ունի եւ իրավունքի ուժով է ա, ազատումը տեղի ունեցել, անկամ իրավունքի ուժով ընդունված ակտերը դրան համարվում են վարչական ակտեր, որևէ վարչական ակտ դատական վերահսկողությունից դուրս չէ։ Գոյություն ունի նման ակտ եւ ճամանդրությունը յերաշխավորում է բացարձակ իրավունք դատական պաշտպանություն իրականացնելու նման հարցերով, անձը չի կարող դատական պաշտպանության շրջանակից դուրս լինել։ Եվ այս պայմաններում Օնիկ Գասպարյանը իր առընչությամբ իրավունքի ուժով ընդհանadrաբար կայացված վարչական ակտը բողոքարկելը վարչական դատարան վարչական դատավարությունը նախատեսում է գ Assessment ինստիտուտը ընդ որում նշեմ որ այս պարագայում դատարանի հայեցողությունը անգամ չկար որտեվ օրենքը պահանջում է որ այս դեպքերում կասեցվի վարչական ակտի գործողությունը ոչ թե վերջնական դատական ակտ կայացնելը և դատարանը առաջնորդվելով օրենքով աստեյցյան կասեցրել է այդ վարչական ակտի գույությունը, որի պայմաններում Օնիկ Գասպարյանը շարունակում է մնալ ԳՇՊ-ի դեր վարչական դատարանը իր վերջնական դատական ակտով չի հաստատի, որ Օնիկ Գասպարյանի ազատումը եղել է օրինական եւ որևէ իրավունք չի խախտել։ Եվ այս պայմաններում նոր անձի նշանակում պարզապես չի կարող տեղի ունենալ։ Պետքաշենը նա տարակ ներկայացրեց Դավթյանին։ Այո, մենք այստեղ գործ ունենք հակաիրավական վարկագծի հետ, որի հետափանքները քրեայ իրավական են, այլ հարցը որ այն քնչական և իրավապահ մարմինները, որոնք ստեղծված են քրեայ իրավական միջոցներով հակարտել դա գտնվում են վարչապետի ու ողակի ազդեցության ներքո եւ չեն կարող ապահովել այդ շահերի պաշտպանությունը։ Խորնը նույնիսկ իրավաբանությունը չի կարողանում տرامբանորեն բացատրի երկրում տեղի ունեցող զարգացումները։ Շնորհակալություն ձեզ ակն։ Մարդ իրավունքների եվրոպական դատարանում ադրբեջանում հայ ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների շարի ներկայացի իրավապաշտبان Սիրանուր Սահակյաններ 24-ի հունիսի օր շնորհակալություն ունենք Ձեզ ուշադրության համար